Մի րոպե, մի րոպե։ Попытались снять сильную Армению с выборов. Кто попытался? Ну, вы же знаете. Это процессы, которые проходят согласно избирательному законодательству Республики Армения. И вы знаете, что, к сожалению, есть многие факты избирательной коррупции. Конечно же, государственные институты Республики Армения должны среагировать. Mr. Pashinyan, for Georgian public broadcaster, what's your expectations? Why are you confident to win and what would be implication for region? I'm confident that people will win. I'm not the, it isn't the personal matter or personal issue. My expectation, I'm sure that citizens of Armenia will For the implications of the region, for the region. You know, I think democracy always works in favor of regional and international cooperation. And of course, democracy is instrumental for regional peace. And I'm sure on our regional peaceful future, because now, fortunately, we have peace with Azerbaijan. You know that we have very deep and brotherly relations with Georgia, and of course, I expect to have settlement and establishment of diplomatic relations with Turkey, and I'm sure that in coming times, border, railway, and roads with Turkey also will be opened. And of course, the TRIPP project is a game-changing one, which will bring, by the way, benefits to all countries of our region, because we will have not only east-west routes open, but also south, which is very, very beneficial for Armenia, for Georgia, for Azerbaijan, for Turkey, for Iran. It is very important news. Պարոն Փաշինյան, Mr. Pashinyan, Mr. Pashinyan. Ժողովուրդը ինչ որոշի, ես կանեմ։ Պարոն վարչապետ, հայտարարել եք, որ ձեր հնարավոր Ժողովուրդը պետք է գնահատի։ Պարոն վարչապետ, եթե այնպես դասավորվի, որ օրինակ իշխանություն դառնալու համար մեծամասնություն Mr. Pashinyan. պատրաստ եք որպես ընդդիմադիր աշխատել։ Այսօր այս ժողովուրդ ընտրություն կատարելիս։ Ժողովուրդ ընտրություն կատարելիս պետք է առաջնորդվի պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը եւ երեխաների հեղափոխությանը տեր կանգնելու անհրաժեշտությանը։ Պարոն վարչապետ, հայտարարել եք, որ ձեր հնարավոր հաղթանակի դեպքում մեկնելու եք Մոսկվա։ Ինչու եք առաջ հենց Մոսկվա գնում։ Նախ, առաջինի երկրորդի հարց չի, Մոսկվա էլ եմ մեկնելու, Վաշինգտոն էլ եմ մեկնելու, Բրյուսել էլ եմ մեկնելու, Փարիզ էլ եմ մեկնելու, Թբիլիսի էլ եմ մեկնելու, ասել եմ նաև, որ հույս ունեմ, որ նաև հնարավորություն կունենամ մասնակցելու Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին Բաքվում, եւ մենք պատրաստվում ենք լիարժեք մեր միջազգային հարաբերությունները զարգացնել Մոսկվա էլ եմ մեկնելու։ Mr. Pashinyan, Mr. Pashinyan. Ես լարվածություն չեմ տեսնում, դա արհեստական լարվածություն է։ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ունեն ինստիտուցիոնալ խորք եւ հենված են փոխադարձ հարգանքի վրա։ Ընտրական Հայաստանում գործող որոշ ուժեր իրենք փորձում են լարվածություններ ստեղծել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Այդ լարվածությունները չեն ստեղծվում այն պարզ պատճառով, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի Mr. Pashinyan, for Reuters. Պարոն վարչապետ, կներեք, բայց հրապարակումներ եղան, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի աշխատակազմում կա պաշտոնյա Կիրիենկոն, որը սխեմաներ է մշակում ըստ տարբեր հրապարակումների, այդ թվում նաև Reuters-ի, որ Հայաստան մարդիկ բերեն ընտրությունների վրա ազդեցություն ունենան։ Այս թեման պատրաստվում եք քննարկել Մոսկվայի հետ, թե ոչ։ Դե գիտեք, այն սխեմաները, որոնք չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, այդ սխեմաները պետք է արժանանան Հայաստանի պետական ինստիտուտների գնահատականին, իսկ ընդհանուր առմամբ Ես կարծում բոլոր հարցերն էլ քննարկվում են ըստ անհրաժեշտության։ Եթե այդ հարցերի քննարկման անհրաժեշտություն ծագի, թույլ տվեք կանխատեսել, որ ընտրությունների արդյունքներով նման հարցեր քննարկելու անհրաժեշտություն չի առաջանում։ Mr. Pashinyan, last question for English, for Reuters, for Reuters. For Reuters, please. After the election, which way Armenia will go? What will be the future for Armenia? Armenian future will be the strategy of strengthening independence, statehood, democracy, rule of law, and we will continue the democratic reform path, of course, with the support of our European partners, because you know that European Union is our main partner in democratic reform implementation, and we will continue that path. And you know, I announced, and we have law already, that we will reform Armenia, trying to make it compliant with the European Union's standards, and that is first strategical goal. After that, we will see, because after that, when Armenia really is fully and sincerely compliant with the standards of European Union, we have two possible scenarios. One, European Union is accepting Armenia as a full member. Another version, European Union isn't accepting Armenia as full member, because it is dependent from many political nuances. For example, European Union could decide that doesn't want to enlarge. It can be, it can happen. But in any case, we will win, because we will have, even in the second scenario, we will have country fully compliant with European standards. But what about balancing the relations between European Union and Russia? You know, it is another matter. It is a matter of foreign policy, and you know that we are providing balance and balancing foreign policy, and in any case we will be adhered from that policy. What are your expectations from the result of the vote today? My expectation is free democratic elections and expression of free will of the citizens of Armenia. Mr. Pashinyan, if you will, what kind of relationship will be between Armenia and Georgia? What do you think? You know, we have so good relations with Georgia that even difficult to say about the further deepening of that relation. But of course, it is about emotion. Of course, emotions are large and full between Armenia and Georgia, but there are many economic and political agenda, and we will cooperate with Georgia more and more closely as it possible. Thank you. Будут ли эти выборы влиять на стратегического партнерство Армении с Китаем? Вы знаете, мы в прошлом году мы подписали с президентом Си Цзиньпин документ, приняли документ о стратегическом партнерстве, и это факт. Я уверен, что по итогам выборов этот факт не изменится в негативном контексте. Этот факт, я думаю, что наше стратегическое партнерство будет развиваться дальше, потому что обе страны заинтересованы, и особенно в рамках проекта «Перекресток мира» там есть очень много возможностей, и я уверен, что наше сотрудничество углубится. Պարոն Փաշինյան, ձեզ անհանգստացնում է Արթուր Օսիպյանի առողջական վիճակը։ For freedom. You know, I love Georgia and I love Georgian people. Պարոն վարչապետ, ձեզ անհանգստացնում է Արթուր Օսիպյանի առողջական վիճակը։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչ խնդիր կա առողջական վիճակը։ Պարոն վարչապետ, իսկ ռուսական կողմից Հայաստանի նկատմամբ սանկցիաները դուք արհեստական լարվածություն եք համարում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունում։ Դուք նշեցիք այդ լարվածությունը արհեստական է, բայց մենք տեսնենք, որ կոնկրետ գործողություններ են։ Տեսեք, սանկցիաներ եք դուք ասում, բայց նման խնդիրներ անընդհատ են լինում։ Այլ բան, որ հիմա լուսաբանվում է։ Այսինքն լուսաբանվում է Հայաստանում գործող ձեզ հայտնի ուժերի շրջանակների բանով, հետաքրքրվածության բերումով, ծախսերով եւ այլն։ Այսինքն աշխատանքային հարցեր ԵԱՏՄ ոչ միայն Հայաստան, Ռուսաստան, ԵԱՏՄ-ի բոլոր երկրների մեջ այս կարգի աշխատանքային հարցեր լինում են ամեն անգամ Եվրասիական տնտեսական միության բարձրագույն տնտեսական խորհրդի նիստում, միջկառավարական խորհրդի նիստում, օրակարգում մենք տասնյակ հարցեր ենք քննարկում, որոնք կապված են այս նման երևույթների հետ, ֆիտոսանիտարական հարցերի, ստանդարտների, արտահանումների, վերաարտահանումների, ապրանքների ծագման հետ կապված խնդիրների, որովհետև բոլոր երկրներն էլ Եվրասիական տնտեսական միության շահագրգռված են եւ ընդհակառակը անհանգստացած են, որ չլինի այնպես, որ երրորդ երկրների ապրանքներ ներկրվեն ԵԱՏՄ երկիր, դառնան ԵԱՏՄ ապրանք եւ վերաարտահանվեն ԵԱՏՄ ուրիշ երկիր։ Այսինքն այս պրոցեսները մենք անընդհատ ենք, անընդհատ, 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 անընդհատ։ Հուլիսի 7-ից հետո այդ բոլոր հարցերը կլուծվեն։ Որովհետև այդ բոլոր ես հունիս մայիսին Եվրասիական տնտեսական միության բարձրագույն տնտեսական խորհրդի նիստին մասնակցել, այսինքն իմ բացակայության հունիսի 7-ից հետո կվերադառնամ։ Նոր ուղղություններ կան Եվրամիություն արտահանումների։ Եվրամիությունը արդեն նոր ուղղություն է։ Դուք գիտեք, որ ամենակարևոր եւ հաճելի լուրը այն էր, որ Եվրամիության հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ինձ հետ հեռախոսազրույցի ընթացքում, բացի այն, որ իրենք հիմա հրատապ 50 միլիոն եվրոյի աջակցություն կցուցաբերեն, որպեսզի մենք որոշակի սուբսիդավորենք գյուղատնտեսական եւ այլ ապրանքների արտահանման հետ կապված արհեստական պրոբլեմները, եթե հայտնաբերեն պրոբլեմները արհեստական։ Եւ երկրորդը, տիկին նախագահը շատ ամենակարևոր լուրը, որ ինքը փոխանցեց, այն էր, որ Հայաստանի Հանրապետության գյուղ ապրանքները առանց մաքսի, այսինքն ազատ մաքսային ռեժիմով կարտահանվեն Եվրոպական Միություն, այսինքն բոլոր Եվրամիության բոլոր երկրները նոր ուղղություն են Հայաստանի կարգավիճակի հարցը А что вы скажете об угрозах Лукашенко в вашу сторону? О какой угрозе? Предупреждают вас об украинском сценарии и так Кто? далее. Александр Лукашенко. Вы знаете, это несерьезно. Պարոն վարչապետ, սեպտեմբերին պատրաստվում են Հայաստանի կարգավիճակի հարցը քննարկել ԵԱՏՄ-ում, ԵԱՏՄ անդամ պետություններում, եւ դա բացի դրանից էլ մի քանի օր առաջ ընդունված հայտարարությամբ կոչ էին անում, որպեսզի հանրաքվե իրականացվի ԵԱՏՄ թե ԵՄ ուղղության առումով։ Մենք այս առումով ինչպես ենք կարողանալու նախ կարգավիճակի մասով արդյոք կարող են զրկել Հայաստանի ԵԱՏՄ անդամ պետության կարգավիճակից եւ հանրաքվեի մասով, խնդրում եմ։ Չեն կարող Հայաստանը զրկել Եվրասիական տնտեսական միության կարգավիճակից, եւ Եվրասիական տնտեսական միությունում բոլոր որոշումները կայացվում են կոնսենսուսով, եւ Հայաստանի Հանրապետությունն է հետեւաբար ունի նաեւ վետոյի իրավունք, եւ բոլոր երկրները, ինչու միայն Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ վերաբերում է հանրաքվեին, հանրաքվե տեղի կունենա այն ժամանակ, երբ որ լինի հանրաքվեի առարկա։ Իսկ հանրաքվեի առարկան առնվազն Հայաստանը պետք է դիմած լինի պաշտոնապես Եվրոպական միության անդամ դառնալու հարցում կամ պետք է ունենա Եվրոպական միության անդամ երկրի կարգավիճակ։ Այդ երկուսից ոչ մեկը չկա այս պահին, եւ ես գործընկերոջ ասեցի, որովհետեւ մենք օբյեկտիվորեն մենք գիտենք, չէ, որ մենք պատրաստ չենք այդ կարգավիճակի, մենք դեռ պետք է բարեփոխվենք։ Այսինքն ինչու ենք ուղղակի ձևի համար դիմում, աղմուկ աղաղակ անելու համար, մենք հիմա հանդարտ կշարունակենք բարեփոխումների ճանապարհը, երբ որ նաև Եվրոպական միության մեր գործընկերների գնահատականը կլինի այն։ Մենք այսօր լուրջ պրոբլեմներ ունենք, ինստիտուցիոն սկսած դատական համակարգի անկախության եւ այլն եւ այլն հարցեր ունենք, որոնք պետք է լուծենք։ Այսինքն դա ինքնանպատակ չի մեզ համար, եւ ես ասել եմ նաև, որ Եվրոպական միության անդամ գրավելու գործընթաց սկսելու մասին օրենքի նախագիծը ես ընկալում եմ նաև մեզ համար լրացուցիչ խթան, որ մենք շարունակենք նույն տեմպով մեր բարեփոխումների օրակարգը եւ գնանք այդ ճանապարհով։ Երբ որ մենք կամ ԵՄ-ն է, պարոն Փաշինյան, ստացվում է մենք սպասում ենք մինչեւ պատրաստվենք Եվրամիությանը, հետո դուրս գանք ԵԱՏՄ-ից։ Դա ես չեմ կարող որոշել։ Իմ խնդիրն է, որ Հայաստանի ժողովուրդը ունենա այլընտրանքներ։ Հայաստանի ժողովուրդը իր քվեարկությամբ կորոշի ինչ ճանապարհով ենք մենք գնում։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ օրինակ ես որպես Եվրասիական տնտեսական միության երկրի անդամ եւ բարձրագույն պաշտոնյա Եվրասիական տնտեսական միության, ես կարծում եմ ԵԱՏՄ-ի մեր գործընկերները մի փոքր տակտիկական ճիշտ չեն մոտենում հարցին եւ որոշ հայտարարություններով փոխանակ ԵԱՏՄ-ի համարումը եւ ԵԱՏՄ-ի ընկալումը մեր երկրում Հայաստանում բարձրացրել, ամեն ինչ անում ենք, որ ԵԱՏՄ-ի ընկալումը մեր երկրում իջնի։ Այսինքն, բա հետո մարդիկ են, չեն որոշելու, ես չեմ որոշելու, դա հնարավոր էլ չի։ Ես չեմ որոշելու։ Պարոն վարչապետ, բայց How European Union can help? Կհամարեք, որ արդեն հանրաքվեի հարցը հասունացած է։ Երևի չի լսում, որ պատասխանում։ Ես ասացի, որ մենք պետք է դիմաց պետք է ունենանք։ Դե նկատի ունեմ, երբ Հայաստանը կորոշի սկսել այդ փուլը, այս փուլում մենք բարեփոխումների մասին ենք խոսում։ Հիմա դուք էլ չէ լրագրողները բազմաթիվ հարցեր եք բարձրացնում, դատական համակարգի հետ կապված, չգիտեմ, հակակոռուպցիոն պայքարի հետ կապված, այդ բոլոր տեղերում մենք պետք է հասնենք մի այլ մակարդակի, որպեսզի մենք օբյեկտիվորեն ինքներս մեզ առերեսենք, ասենք, գիտեք ինչ, մենք արդեն այդքան հասունացել ենք, որ կարող ենք այդ քայլը անել։ Մոտավոր ժամկետներ մտքում ունեք։ Հնարավորինս արագ կփորձենք բարեփոխումներ անել, այդ թվում, տեսեք, մենք հիմա այդ թվում զանգվածային լրատվության միջոցների ոլորտում ենք շատ կարևոր բարեփոխում պատրաստում, մասնավորապես համընդհանուր հայտարարագրման համակարգում մենք շուտով կամ արդեն ընդունել ենք կամ շուտով կընդունենք կարգավորում, որ քաղաքացիները իրենց Փաշինյան, անձամբ ձեր հրահանգով Արմատ Մեդիան փակվել։ Եւ քննիչին հրահանգել, պարոն Փաշինյան, ինչու փակվեց Արմատ Մեդիան։ Կթողեք պատասխանեմ հարցերին։ Իմ հարցին եւս խնդրում եմ պատասխանեք, ես չեմ լսում։ Արմատ Մեդիան ինչու փակվեց, ձեր հրահանգով էր, ձեր պարգևատրած քննիչը անձամբ փակել։ Ես ձեզ համար վատ նորություն ունեմ, գաղափար չունեմ Արմատ Մեդիայի գոյության մասին։ Բայց փակել եք տվել։ Ինչպես կարող եմ ես փակել տալ մի բան, որի պարգևատրած քննիչը փակեց։ How European Union can help Armenia handle pressure from Russian sanctions? Պարոն Փաշինյան։ Մի րոպե, ինչ հարց է պատասխանում։ France Press, Փաշինյան, բարեփոխում, օրինակ, համընդհանուր հայտարարագրման համակարգով մենք կարգավորում ենք դնում, որ քաղաքացին հայտարարագիր լրացնելուց հետո որոշակի գումար կարողանա նվիրել որոշակի լրատվամիջոցի եւ հասարակական կազմակերպության, որպեսզի նաեւ քաղաքացիները իրենց քվեարկությամբ եւ ֆինանսավորմամբ լրատվամիջոցներին, հասարակական կազմակերպություններին աջակցեն։ Եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն ես այսօր, ես որ Հայաստանը դիմի Եվրոպական միություն, ես որ Եվրոպական միության պաշտոնյա ինքը նայելով, քննարկելով օբյեկտիվորեն կասեմ, որ մենք այսօր պատրաստ ենք, ոչ, մենք այսօր պատրաստ չենք։ Մենք բարեփոխումները պիտի շարունակենք։ Եվ դա այդ օրենք է միջանոց։ Նաև շատ հստակ եւ շատ վառ արտահայտություն այն բանից, որ մենք ժողովրդավարական բարեփոխումների ճանապարհից չենք հրաժարվի ոչ մի պարագայում, չենք հրաժարվի ոչ մի պարագայում, որովհետեւ ժողովրդավարական բարեփոխումները բարդություններ ունեն, վերելքներ ունեն, վայրէջքներ ունեն, բայց ռազմավարությունը։ Պարոն վարչապետ, How Europe can help Armenia? Արտահանմանը, եթե ոչ ձեր գնահատմամբ, ինչքան ժամանակից պատրաստ կլինի եւ ինչ է արվում։ Դե գիտեք, գյուղմթերքի հետ կապված ես ասացի, որ պատրաստվելու բան մենակ կազմակերպչական, որովհետեւ եթե մաքսատուրքի խնդիր լուծում է Եվրամիությունը, իսկ Եվրամիության խորհրդի նախագահը ասաց, որ կարող է համարել դա լուծված հարց է, խոչընդոտ չեմ տեսնում։ Արդյունը, հա, իմիջիայլոց հարգելի գործընկերներ, եկեք չմոռանանք, որ վերջին տարիներին դեպի Եվրամիություն մեր արտահանումը կրկնապատկվել է, դեպի Չինաստան կրկնապատկվել է, դեպի Հնդկաստան 87% աճ է գնացել, եւ մենք այդ դիվերսիֆիկացիայի քաղաքականությունը շարունակում ենք։ Պարոն վարչապետ, Պարոն վարչապետ, Мы будем дальше развивать.